ազգային ժողովի կրթության գիտության մշակույթի երիտասարդության սփյուռքի սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Մխիթար Հայրապետյանը։ Դու մեր կյանքն ես Մխիթար, ուչի դուքա ձեզ համար, թողեք մնանք մենք անփորձ, եկե այդ լինի որսը որս, դեկորտեով մի շեղեք, համազարդ մի քիչ զուսպ երեք, եթե մնանք դուք համար, բոլոլե ալելու ահաբոր բազար, լիքը նոր հիմնադրամ, ինչպես միշտ 0 դրամ, ձերի ես կյանքում հավատա, ձերի կմարդում սիվ բաժիտը, շատ ջահել դարգում եմ պեր, բոլոմա, աստված իրա հետ, ասում ես զաղբոր ես համար, բոլոլե ալելու ահաբոր բազար, բոլոլա, բոլոլա, յար, բոլոլա, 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 բոլոլե ալելու ահաբոր բազար, բոլոլա, բոլոլա, յար, բոլոլա, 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 բոլոլե ալելու ահաբոր բազար, հագույն կոստում է փայլը, ինձ եմ ձեր մեր բոլորի քայլը, ռուսկի շկոլ սկանչալ սրանշի, հայր ասմանի նաստայաշի, ով ա երկրումում արձել, ես շշապ չեմ հայտնի դարձել, էլ չը լսեմ ոչ մի բան, բոլոլե ալելու ահաբոր բազար, բոլոլա, բոլոլա, յար, բոլոլա, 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 բոլոլե ալելու ահաբոր բազար, բոլոլա, բոլոլա, յար, բոլոլա, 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 բոլոլե ալելու ահաբոր բազար, բոլոլա, բոլոլա, յար, բոլոլա, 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 բոլոլե ալելու ահաբոր բազար, բոլոլա, բոլոլա, յար, բոլոլա, բոլոլա, բոլոլե ալելու ահաբոր բազար, բոլոլա,